կարգալույծ քահանա հասկացությունը հիմա ժողովի ժամանակ քննվելու է։ Չէ, Մայրաթոռը արդեն տեսակետ է հայտնել սրա հետ կապված։ Եթե տեսակետ է հայտնել Այո, ասել է, որ դա պղծում է։ Եթե տեսակետ է հայտնել Մայրաթոռը, ուրեմն ես այդ կարծիքին հակառակ որևէ բան ասել չեմ կարող։ Այսինքն Ստեփան Ասատրյանը պղծում է Հովհաննավանքը ըստ ձեզ։ Տեր Արամ կոչվող պղծում է Հովհաննավանքը։ Եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, Մայրաթոռը այդպես է ասել, սրբազան։ Որևէ եպիսկոպոս, որևէ թեմի առաջնորդ ենթակա է Մայրաթոռին։ Մայրաթոռի բաժիններն են, Մայրաթոռի ծառայողներն ենք մենք։ Եթե Մայրաթոռը որևէ հայտարարություն է անում, ապա դա հայտարարություն է անում եւ ընդունելի է բոլորի համար, այնքան ժամանակ, քանի դեռ տվյալ հոգեւորականը գտնվում է այդ իշխանության ներքո։